Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Բարի երեկո բոլոր բոլորին, բարի երեկո այն մարդկանց, ովքեր Sport Club-ը նայում են Պոնչի Խաթը։ Բարի երեկո այն միակ մարդուն, ով նայում է Գորի Խաթը, այսինքն Գորը։ Մի րոպե, Պոնչ ջան, էլի սկսեցիր քո ռեպերտուարի մեջ, էլի քեզ գլորում ես վրես։ Այսինքն Բոշկա ես գլորում վրես, Պոնչ։ Գորի ինչ իմաստունի Բոշկեն գլորել արմատուրայի վրա։ Համելապեր հաշիվը 8-6-ը, բրատ 8-6-ը հաշիվը, բրը։ Հաշիվը 8-6-ը օգուտ ինձ, բայց չգիտես ինչի Պոնչը միշտ ուրախ է, միշտ կրվում է, բայց միշտ ուրախ է։ Որովհետև ինձ ավելի շատ են սիրում, Գոր ջան։ Ով Պոնչ ջան, ձեր տնեցիք։ Գոր ջան, որ մեկ-մեկ դու գնաս տուն, կտենաս, որ ձեր տնեցիք էլ են ինձ ավելի շատ սիրում, քան քեզ։ Պոնչ ջան, սիրելն ու խղճալը տարբեր բաներ են։ Ասենք չաղ մարդուն խղճալն ու սիրելը տարբեր բաներ են, բայց եթե ուզում ես քեզ տենց խափես, հարց չկա, ոնց ուզես։ Գոր ջան, խղճալ ասեցիր, հիշեցի, այսօր խաղի վերջում կտենանք, ով ավելի խղճա հարույց վիճակում գտնվում, նամանալով որ թևը ջարդելու եմ։ Օքեյ, ես էլ եմ համաձայն, տեսնենք վերջում ավելի շատ ում կխղճան ինձ, թե կրվողին։ Ճիշտ է, կտեսնենք ում կխղճան ինձ, թե կրվողին։ Ես առաջարկում եմ, որպեսզի շանսեր ունենաս այսօր մի ձև նիչե անելու, ոչ ոքի անելու, առաջարկում եմ ընտրենք տրիբունաներ։ Օքեյ, ապեր, բայց չեմ կարծում, որ ինչ-որ տրիբունակա, որ կուզի արմատուրա բալետանի։ Չէ, դե հա, այսօր ոնց որ բոչկա ավելի շատ են սիրում մարդիկ, բայց հարց չկա։ Նու թթու է, գոնե թթու ես դնում մեջը բոչկա։ Քեն, չինգաչունգ։ Կա մեջը թթու։ Հա, կուտես։ Մեկ, երկու, երեք։ Չինգաչունգ։ Հա։ Եմի ասեի։ Ես այսօր ոնց որ ընտրում եմ իմ հաջողակ տրիբունան, ոնց որ անցյալ շաբաթ ես։ Չես ընտրում այսքան տրիբունը։ Հասկացա։ Հիշեք այս խոսքերը Պոնչի ու վերջում հիշացրեք Պոնչին այս խոսքերը։ Ես անցյալ անգամ ընտրեցի իմ հաջողակ տրիբունան ու էլի կրկին անգամ պարզվեց, որ այդ տրիբունան իմ համար հաջողակ է։ Ես ընտրում եմ կարմիր տրիբունան։ Եթե անգամ ես այսօր չինգաչունգով հաղթեի, ես մեկ անտրելու եք կապույտ տրիբունան, այսօր կապույտներ։ Եթե այսօր Պոնչը ինձ չինգաչունգով հաղթեր, այդ կլներ միակ բանը, որում ինձ հաղթելա Պոնչը այսօր։ Չես կար ասես։ Դե վերջում խոսանք։ Եվ այսպես այսօրվա Sport Club-ի թողարկումը նվիրված է մի հետաքրքիր սպորտաձևի, որը կոչվում է խոտի հոկեյ։ Լսել եք տենց բան։ Լսել եք տենց բան։ Եվ այդ առիթով մենք մեր տաղավար հրավիրել ենք Հայաստանի խոտի հոկեյի հավաքականի անդամներին։ Ձեր ծափարությունների ներքո հրավիրենք նրանց բեմ Կուզյուկին Վասիլի, Սարգսյան Վիգեն, Փանոսյան Կիմա եւ Սարգսյան Զիաննա։ Բարև ձեզ, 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 բարև ձեզ։ Բարև ձեզ, Հայաստանի խոտի հոկեյի հավաքականի անդամներն եմ ես, յուր, ինչպես եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ լավ, շատ ուրախ։ Մենք գիտենք դուք շատ քիչ եք լինելու, փաստորեն 4 հոկի կա, որ խոտի հոկեյով զբաղվում է։ 4-ը չենք, ուղղակի ներկապային 4-ը ենք եկել։ 5-ը դեք։ Ոչ։ Ավելի շատ։ Մեծ է հավաքականը։ Բավականին։ Հիմնականում զարգանում է Գյումրիում եւ Հրազդանում, Երևանում դեռ հնարավորություններ չունենք, դաշ չունենք, որպեսի թիմ կառուցենք, բայց հուսով ենք ապագայում հովանավորները կօգնեն, որ թիմը ստեղծվի։ Հնարավորություն, այսինքն Երևանում խոտ չի աճում դրա համար, թե։ Ուղղակի մեզ նորմալ դաշ չեն տրամադրում համապատասխանաբար խաղալու համար։ Ինչա, բայց մեջը կովեր կա, խանգարում է։ Դե կովերը չի խանգարում, մեր հետ խաղում են։ Խոտ չկա։ Իսկ ինչով է պայմանավորված, որ հենց Գյումրիում եւ Հրազդանում է ակտիվ այս սպորտաձևը, գիտեք։ Դե կոնկրետ այս պահին Գյումրիում կառուցվում է միջազգային ստանդարտներին համապատասխան դաշտ, որը երևի թե մի քանի ամսից կամ ամենաուշը մի տարի հետո արդեն կօգտագործվի, պատրաստ կլինի եւ մենք շատ ուրախ կլինենք, որ նույնը լինի նաեւ Երևանում ու նույն ծրագիրը անցկացվի Երևանում։ Դուք Հրազդանում եք պարապում հենց։ Ոչ, Երևանում։
Երևանում են փոքրիկ դաշտերը որ կան, մենք արդեն պատրաստ ենք գնում էլի ընդքո։ Ինչ լայնացեք։ Պարապում ենք, ես այս կլուշկեն կտամ գլխի։ Շարունակենք։ Շատ լավ, իսկ մի խաղում, հա, մի խաղում քանի հոգի են խաղում։ 4-ով, այսինքն թիմը քանի հոգուց է բաղկացած։ Խաղում են 5 հոգի, մեկը դարպասապա, մյուսները արդեն մեջ։ Մի վրո 4 մեջ։ Այդ վրո մեջ կարում է, այ ապրես դու կարացած։ Եթե կարիքը լինում է, ինքը լավագույն պաշտպանությունը հարցակումն է։ Մենք գիտենք, որ մենակ դարպասապահն է հակտում, չէ՞, պաշտպանիչ բան։ Բա ինչ եք մնացածի հանդեպ տենց վատ վերաբերվել։ Մանավան դուք աղջիկ եք, չեք վախենում, որ աղջիկները ոտքերին են հակնում։ Գնդակը շատ պինդա, խոտի հոգեի, չէ՞, ասենք կարա մեղմասած ծբխի քիթը, օրինակ։ Մենք մականով պաշտպանվում ենք, հիմնականում մեր դեմքին հարվածը չի գալիս։ Նետում անելու ժամանակ դարպասին է հարվածը գալիս։ Ահա։ Մականով այսքան դեմքը փակում։ Նույնիսկ խոտի հոգեի մեջ վերևից գնդակը որսալու հնարավորություն կա էլի մականով։ Կասեցնելու։ Ոնց որ ֆուտբոլի մեջ ներքևում ոտքով, մականով վերևից։ Բայց զուգահեռ կարատե էլ եք պարապում, որ ուտյո, այդպես պահեք այդ գնդակը, որ չհասնի ձեզ։ Պարտադիր չի պարապենք։ Չէ, բայց հետաքրքիր է, նշեցին, որ ոնց որ ֆուտբոլում, որ ոտով են, աստանով կայենք մենք ասում, հա։ Հա, աստանով կու պահի։ Բայց ֆուտբոլում հայերը տենց աստանովկա կարտակը ոչ չեն էլ անում, չեն էլ կարում, բայց հոկեյում ոնց է, կարողանում եք ոտից գնդակը որսալ։ Եթե արդեն բավականին ժամանակ խաղում ենք ու պարապում ենք, ստացվում է։ Կարող է Հայաստանի հավաքականի ֆուտբոլի մականներ բաժանել։ Կոնե կարանան աստանով կանեն քո ասած։ Կարելի է փորձել։ Իսկ քանի տարեկանից կարող են մարդիկ երեխաները օրինակ ընդունվել խոտի հոկեյի։ 7, 6։ Հա, այսինքն մինչև այդ պարապում են մոլախոտի հոկեյ, հետո նաև ֆիզիկական պատրաստվածության։ Ահա, այսինքն դուք աղջիկներ նույնպես ֆիզիկական պատրաստվածություն անցնում եք։ Անպայման սկզբում ռազմինկա ու տենց սպորտմենը ամեն պատրաստություն պետք է անցնի։ Աղջիկներ ջան, իսկ ո՞նց եք ճնշել տղերքին, որ չեն խոսում։ Բաբշե չեն խոսում։ Բաներ խոսում։ Տղեր ջան, դուք ո՞նց եք որոշել զբաղվել խոտի հոկեյի։ Ես իբաբել տես պետք է շարունակեք։ Ինքերս ասած, որ գնալու է խոտի հոկեյի։ Սկսեցի այդ ինչ սպորտ է, ասացի լավ, ես է գնամ, փորձեմ, դուրս եկա ու սկսեցի պարապել։ Լավ ես խաղում։ Դե հա։ Այսքը որ ասել ջուիջիցուի եմ գնում, գնալու էր էլի։ Չէ։ Դա գիտեմ ինչ։ Այսքը ինչ որ ձև քեզ գրավել է, ինքնա գրավա է սպորտում քեզ։ Դարպասնա գրավել։ Բիլարդի հագիս պատասխան։ Դե չգիտեմ, դուրա գալի ինձ սպորտը։ Այսինքն քեզ ինչնա դուր գալի, ասա։ Խաղալ։ Խաղալ։ Իսկ քեզ։ Ինձ էլ նույնը։ Իսկ խոտի հոկեյի Հայաստանի առաջնություն կա։ Այո։ Այո։ Ոնց է անցնում այդ առաջնությունը, ոնց են որոշում չեմպիոնին, հավաքում են հրազդանցիներով, ասում են դու ես չեմպիոն ու վերջ։ Չէ, բոլոր թմերը Երևանի Եղվարդի հրազդանի հավաքվում են բան հրազդանի դաշտում ու կազմակերպում են խաղերը։ Հասկացա։ Իսկ դուք բոլոր հոկեյիստերին ճանաչում եք դեմքով, ասենք, թե այդ բանը պետք է հակտի նոր ճանաչեք։ Նոր ճանաչում են։ Իմ ոչ բոլորին եք ճանաչում, բայց ճանաչում եք։ Աշխարհը նկատի ունեմ, ոչ թե Հայաստանում։ Ես նույն ժամանակ ինձ այսօր մականներով սպանում։ Տենց էլ լինելու է։ Տենց էլ պայմանավորվել ենք։ Okay, գնդակը եթե հայտնում է դարպասում հոկեյն, ո՞նց են ասում գոլ։ Իսկ ո՞նց են նշում գոլ խփելը, ո՞նց է ֆուտբոլում ասենք շորերը հանում են, իսկ հոկեյն ո՞նց է այդ հազիվ հակած շորերը հանում են։ Չէ, ուղղակի ուրախանում ենք մեր հաջողության համար։ Կարելի արդեն ժամանակ տրամադրել մեր խոտի հոկեյիստերը մի քանի հնարքներ ցույց տան մականներով կամ ինչ որ մի ձև հետաքրքրացնեն մեզ մոտ այդ խաղի մասին մեր կարծիքները։ Հիմա այս բարդ նախադասությունը փոքրի թարգմանեմ հանգիստ։ Յանի, ի՞նչ եք եկեք խաղակ։ Եկեք ծափարություններով դիմավորենք մեր սպորտսմեններին, տեսնենք թե ինչ հնարքներ կա խոտի հոկեյիստերի։ Մականները ձեզ հետ են, այո։ Անհարմար գոլ է, էլի։ Ավելի հարմար է գետինքսելով։ Գոլֆը ոչ հարուստների համար, հարուստների համար կանգնած է սա։
Խորը։ Էս ինչ է կոչում 21։ Հիմնականում սա օդից կասեցնելու համար են օգտագործում։ Այդ պարապունքի տեսակ է, այսինքն։ Իսկ իրավունք ունեք խաղի ժամանակ վերցնեք տենց գնա։ Հա։ Իրավունք ունեք իրավունք։ Եվ իրավունք ունենք հենց օդից հարվածել դարպասը։ Հենց օդից։ Այո։ Իսկ իրավունք ունեք այս մականով տակ մեկի գլխին։ Ունեք իրավունք։ Գոր։ Նայք, նայք, ձեր նոր մարզիչն է։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Շատ լավ է, գոր։ Չեմ հավատում։ 21։ Հիա։ Դե տուր ես էլ անեմ, տուր։ Նայ։ Հպ, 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 շատ լավ։ Արի։ Ես առաջարկում եմ մեր մարզիկները զբաղեցնեն իրենց տեղերը, մենք հրավիրենք մյուս հյուրերին։